Նախեմ, որ ելքը եւ երկիր ծիրանին նույնպես մասնակցում է, եթե ասեմ այս տարիների ընթացքում քաղաքապետարանի հետ բավականին համագործակցել ենք, ասեմ, որ ոչինչ չի արվել, շատ սխալ կլինի, կարծում եմ, որ Տարոն Մարգարյանը բավականին աշխատանք քաղաքում իրականացվել է, բայց նաև բազմաթիվ խնդիրներ ծառացել են։ Եվ ինչն է իմ պատկերացմամբ հիմնական խնդիրը, որ խանգարում է քաղաքի կայուն զարգացմանը, դա ընդհանուր երկրի համակարգն է, որ ոչ թե առաջնային են օրենքների կատարումը, հանրային շահը առաջնային չէ, այլ առաջնային է մի խումբ մարդկանց արագ հարստացնելու խնդիրը, նոր հետո գալիս են մնացած խնդիրները, եւ այդ համակարգն է, որ խանգարում է երկրի զարգացմանը եւ խանգարում է քաղաքի կայուն զարգացմանը։ Իմ սպասումները Երևանի ավականո հերթական ընտրություններից երազանքներ են, որոնք սովորաբար չեն իրականանում։ Եթե կարճ, Երևանի կառավարումը իմ փորձից ելնելով գտնում եմ, որ պետք է վերադարձվի Երևանի քաղաքացիներին, ինչը 1995 թվականից հետո վերցվեց, ինչպես էր օրինակ, երբ որ քաղաքի կառավարումը իրականացնում էր իրական անտարված խորհրդարանը, բնակության կողմից մեծամասնական ընտրությունների արդյունքում, և գործատու Մարմինը միայն իրականացնում էր այն կառավարումը, ինչ որ հանձնարարում էր Երևանի քաղաքային խորհրդարանը։ Ես ընտրվել եմ գոյապայքար հասարակական կազմակերպությունից, մեր խումբը 9 անձ պատգամավորներ, և 9 պատգամավորական այդ խմբով մենք կարողանում էինք մեծ մասամբ չեղյալ համարել 51 պատգամավոր ունեցող Հայոց համազգային շարժման խմբակցության առաջարկները կամ գործադիր մարմնի որոշումները։ Գիտեք, հիմի շատ է քննարկում, թե մասամբ պրոֆեսիոնալ պետք է լինի, մասնագիտական եւ այլ, կախված է անձերից։ Ես գտում եմ, որ այո, ավականում եւ պետք է լինեն թատերական աշխարհի, եւ երաժշտական աշխարհի, եւ նկարչական, եւ չգիտեմ, համքարային արեստակցական միությունները, այսինքն պետք է հասարակությունը, քաղաքը ներկայացված լինի այնտեղ, բայց ներկայացվածները պետք է իմանան, եթե նրանք գնում են ավականու անդամ, դա քաղաքական պայքար է։ Նրանք, ես չեմ ասում, չսիրեն քաղաքապետի անձը կամ հեղինակությունը, նո այդպես չի լինի, այդպես չի կարելի, այդպես չի ստացվի, չի լինում, բայց պայքարել գործադիր մարմնի ղեկավարի միանձնավ որոշումների կամ հենց չինովնիկների կայացրած որոշումների ըստ իրենց ցանկության, և ոչ թե այդ խորհրդի պատկերացումներով, թե քաղաքը ինչպես պետք է լինի, ինչպես պետք է զարգանա, ինչպես պետք է հարցերը լուծվեն, դա ընդթույլատրելի։ Բիզնեսը այդքան շահ չունի ավանում, ինչքան կենտրոնում, և դա ուղղակի անհաղթահարելի դարձավ։ Մի հատ հիմա մտնենք հրապարակ և տեսնենք, թե հրապարակի շրջակայքում ինչպես են այդ շենքերը սենց բարձրացել և խեղտել հրապարակը։ Դա արդեն մենք այնպեսի հարված տվեցինք հրապարակին, այդպիսի ճարտարապետությունը ուղղակի իմ պատկերացմամբ ազգի ամոթն է, խոսում ենք, ասում ենք, բայց լսողներ չկան, ուղղակաձևով անցնում էի ու տեսա կանաչը քանդում են, հիմք են գցում, վաղուց էր, երևի 2005 տենց թվականին, ու տեսնում եմ բնապահպանության նախարարության հենց աշխատակիցն է անցնում վերահսկողության ծառայության, վայ, ասի, ինչ լավ է, արի միասին մոտենանք, վայ, տիկին Դանելյան, գիտեք դա ումն է, հա, ու չմոտեցավ, փախավ, հիմա դա քաղաքի խնդիրն է, թե քաղաքական խնդիրն է, երկուսը միասին։